Մեր առաջնային խնդիրների մեջ միշտ առանձնացրել եւ կարեւորել ենք մեր սահմանների պաշտպանության եւ երկրի անվտանգության հուսալի ապահովումը։ Այս կենսական խնդրի լուծման գործում չափազանց կարևոր է նորարարական տեխնոլոգիաների, գիտության նվաճումների վրա խարսված ռազմարդյունաբերական համալիրի վերազինումը եւ հետագա կայուն զարգացումը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը նորաստեղծ ռազմարդյունաբերության հանձնաժողովի հենց առաջին նիստին է խոստանում Հայաստանի գիտականներ ուժով զինուժը հզորացնելու համար ջանք չեն խնայելու։ Մենք ունենք առանձնահատուկ տատանողական հարթակ չափաբերման լաբորատորիայում, որտեղ որ ուրեմն սարքերը չափաբերվում են։ Գյումրիում գործող երկրաֆիզիկայի եւ ինժեներային սեյսմաբանության ինստիտուտի տնօրեն Ջոն Կարապետյանն է։ Ուղեկցում է ցուցադրելու ռազմարդյունաբերության ոլորտում գիտական ինստիտուտի ներուժը, նոր ձեռքբերումները։ Ներկացված սարքավորումներն ինստիտուտի գիտնականների երկար տարիների աշխատանքի պտուղներն են։ Մշակել են սեյսմիկ վտանգի եւ ռիսկի գնահատման մեթոդներ, կորսի շողությամբ ծովային սեյսմոմետրեր, ջրամբարների պատվարների սեյսմակայունությունը հետազոտող համակարգ, սեյսմոմետրերի ստուգաճշտման վիբրոկայանք, հարմոնիկ տատանումների փոքրացավալ իմիտատոր։ Սարքավորումներից յուրաքանչյուրն իր վրա կրում է Made in Armenia մակնշումը։ Սրանք հորադասկային սեյսմոմետրներն են, որոնք որ նախատեսված են ոչ միայն ջրամբարի պատվարի մոնիտորինգի համար, այսինքն ջրամբարդուկման սողանկային երևույթների ուսումնասիրման համար։ Սա ուղղակի ելքն է, որի միջոցով արդեն տվիշների տվյալները հաղորդում է համակարգիչ։ Այս տիպի սարքավորումները նույնիսկ ասեմ Սիրիայում է կիրառվում։ Սիրիայում մենք պատվեր ենք ունեցել ջրամբարի պատվարի ուսումնասիրման մոնիտորինգի համար։ Գիտնականները բացատրում են, ստեղծված մեթոդները սեյսմոլոգիայից բացի կիրառելի են նաև առաջնագծում։ Սենսորային զգայուն տպիչները մինչև 300 մետր հեռավորության պարզանագրում են անգամ ամենափոքր միջատի շարժը։ Սեյսմիկ սարքավորումները այնպիսի բարձր զգայնացողություն ունեն, որ կարող են հարյուրավոր կիլոմետրի վրա տեղ ունեցած թույլ երկրաշարժերը, թույլ ցնցումները տեղում գրանցել։ Նշանակում է, որ կիրառենք մեր տարածքի համար մենք ստեղծենք այնպիսի մի սենսորների ցանց, որը մեզ հնարավորություն կտա մեր սահմանների շուրջը մենք կարողանանք ինֆորմացիա ունենալ, թե ինչ տիպի շարժումներ են տեղ ունենում մեր սահմանի ցանկում։ Գրանցենք, մոտապես որոշենք, որ շրջանից է գալիս այդ սիգնալը, ինչ ուժգնություն ունի, այդ ուժգնությունը ինչ տիպի տեխնիկա կարող է առաջացնել, մարկային քայլերեն, մեքենայի շարժը, տանկերի շարժը, տարանջատել այդ բաները։ Թե ինչպես է աշխատում գործիքը, փորձով են ցուցադրում։ Պլատֆորմի վրա փորձարկում ենք տվիչները։ Տվիչների պասպորտային իրենց տվյալները համապատասխանեցնում ենք տարբեր օպերացիաների միջոցով ու կոնտրոլ ենք անում համակարգի վրա ասցիլոգրաֆով կամ չափագրում ենք իրեն տված պարամետրները։ Տվիչների այս օգտագործման ոլորտը շատ մեծ է։ Մենք ուզում ենք նաև օգտագործումը սրա տարածենք պաշտպանական ոլորտում։ Ռազմական ոլորտում կիրառվող այս սարքավորումները Հայաստանում կարելի արտադրել անհամեմատ ցածր գնով։ Նմանատիպները կան դրսում, և նրա համեմատությամբ մոտ գնային 3 անգամ տարբերություն կա, այսինքն 3 անգամ էժան է գալիս։ Եթե մի սարք արժի 10,000 դոլար, մենք 2,000 դոլարով կարող ենք պատրաստել այդ սարքավորումները։ Երկրաֆիզիկայի և ինժեներային սեյսմաբանության ինստիտուտի գիտնականները վստահեցնում են, մեծ գիտական ներուժ ունեն։ Պետության կողմից փոքր աջակցությունն անգամ կարող է Հայաստանի ռազմական բազայում գիտապաշտպանական ամուր ճակատ ստեղծել։ Մենք ունենք գիտական պոտենցիալ, այն ներուժը, որը կարող է մշակել այդ սարքավորումները։ Եվ շատ կարևոր է, որ հանրապետությունում նմանատիպ խնդիրների լուծման ժամանակ կիրառվել հայկական արդադրության սարքավորումներ, սենսորներ։ Կառավարությունում տեղյակ են գիտնականների ուսումնասիրության հաջողությունների մասին։ Հույսով եւ համբերությամբ սպասում են, որ գուցե մի օր այնտեղ հասկանան իրենց աշխատանքի կարեւորությունը եւ մեծածավալ արտադրության պատվեր տան։ Նախնական ֆինանսավորում, որ կարողանանք այս սկսած աշխատանքները ունենալ իմի եւ պատկերացում կազմել, թե հետագայում ինչ ծախսերով, ինչ գնային տարածքում մենք կարող ենք առաջարկենք սրանք, որովհետև բոլոր արտասահմանյան նման սարքավորումները չափից դուրս թանկարժեք են։ Նարեկ Գրիգորյան, Վրեժ Մարգարյան, առաջին լրատվական։